Եվ հիմա մենք ստիպված ենք եւս մեկ անգամ արտակարգ դրությունը երկարացնել, հույս ունենք վերջին անգամ, բայց ինչքան հասկանում եմ, այս անգամ մեր արտակարգ դրության, ոչ թե հասկանում եմ, ռեժիմը կլինի բավականին ավելի մեղ, եւ հիմա այդ որոշումը ներկայացնելու համար խոսքը փոխանցում եմ արտադատության նախարար Ռուստամ Բադասյանին, խնդրեմ պարոն Բադասյան, հատկապես խնդրում եմ շեշտեք, թե ինչ մեղմացումներ են տեղի ունենում։ Շնորհակալություն, Մեծարգով վարչապետ, հարգելի գործընկերներ, ձեր քննարկմանն եմ ներկայացնում 2020 թվականի մարտի 16-ին հայտարարված արտակարգ դրության ժամկետը երկարաձգելու և Հայաստանի Հանրապետության կառավարության 2020 թվականի մարտի 16-ի 298-ն որոշման մեջ փոփոխություններ և լրացումներ կատարելու մասին կառավարության որոշման նախագիծը։ Հայաստանի Հանրապետությունում նոր կորոնավիրուսային հիվանդության հետևանքով առաջացած համաճարակի պայմաններում, չնայած նկատվում է վարակի աճի տեմպերի նվազում, սակայն շարունակում է բարձր մնալ վարակի հետևանքով մահացության և վարակի տարածման ցուցանիշները։ 20 թվականի օգոստոսի 11-ի դրությամբ հաստատվել են կորոնավիրուսային հիվանդության 40,593 դեպքեր, որոնցից 33,157-ը առողջացած, 803-ը մահվան ելքով։ 20 թվականի մարտի 16-ից, այսինքն արտակարգ դրության հայտարարումից հետո, դեպքերի թվի աճը կազմել է 40,548, իսկ 20 թվականի ապրիլի 13-ից հետո մահվան ելքով դեպքերի թվի աճը կազմել է 789։ Միևնույն ժամանակ արտակարգ դրությամբ պայմանավորված միջոցառումների և սահմանափակումների շարունակական կիրառումը կարող է էական ազդեցություն ունենալ դեպքերի թվի աճի տեմպերի նվազման վրա։ Նման պայմաններում կարող ենք փաստել, որ այն հանգամանքները, որոնք հիմք են հանդիսացել արտակարգ դրությունը հայտարարելու համար, դեռևս պահպանվում են և առաջարկվում է մարտի 16-ին, 20 թվականի մարտի 16-ին հայտարարված և մինչև օգոստոսի 12-ը երկարաձգված արտակարգ դրության ժամկետը 20 թվականի օգոստոսի 12-ից ժամը 17:00-ից 30 օրով մինչև 20 թվականի սեպտեմբերի 11-ը ժամը 17:00-ին ներառել ժամկետով երկարաձգել։ Սա արտակարգ դրության ժամկետի 5-րդ երկարաձգումն է և միաժամանակ, ինչպես նշվեց, մեղմացումներ են առկա։ Նախ վերածվում է Հայաստանի Հանրապետության քաղաքացիություն չունեցող անձանց ՀՀ մուտքի արգելքը, միաժամանակ նախատեսվում է, որ Հայաստանի Հանրապետություն մուտք գործելիս, եթե անձի նկատմամբ չի կիրառվում հոսպիտալացում, ապա վերջինս 14 օրով ինքնամեկուսացվում է, սակայն մեկ նորամուծություն կա, որ 14 օրվա ընթացքում հնարավոր է իրականացնել համապատասխան թեստ և բացասական ելքի դեպքում ինքնամեկուսացման ռեժիմը փոխվում է։ Վերացվում է Հայաստանի Հանրապետության ամբողջ տարածքում հավաքների և գործադուլների արգելքը, որը փոխարինվում է թույլտվությամբ, սակայն որոշակի կանոնների պահպանման պայմանով, մասնավորապես անհրաժեշտ է պարետի սահմանված կարգով և պահանջների համապատասխան դիմակի կրումը և սոցիալական հեռավորության պահպանումը անձանց միջև առնվազն 1.5 մետրի տարածության պահպանումը։ Մեղմացվում են ընտանեկան արարողությունների և ժամանցային բնույթի միջոցառումներ կազմակերպելու, անցկացնելու կամ դրանց մասնակցելու սահմանափակումները, թույլատրելով դրանց կազմակերպումը, անցկացումը և մասնակցությունը թե բաց, թե փակ տարածքներում, բայց ոչ ավելի քան 40 մասնակցով և պահպանելով պարետի կողմից սահմանված անվտանգության կանոնները։ Վերացվել է մաքսային սահմանով ապրանքների փոխադրման սահմանափակումներ կիրառելու հնարավորությունը, վարակակիրների հայտնաբերման և ինքնամեկուսացման նպատակով էլեկտրոնային հսկողության կարգում հստակեցվել է միայն վարակակիրների, կոնտակտավորների և ինքնամեկուսացված անձոնց մասով համապատասխան տվյալներ ստանալու հնարավորությունը ոչ ավել քան 14 օրյա ժամկետի կտրվածքով։ Սրանք են համապատասխան մեղմացումները, խնդրում եմ հաստատել։ Փաստորեն, այստեղ վերջին շրջանում ամենաշատ քննարկվող թեմաներից մեկը կապված է հավաքների հետ, հավաքների ազատության հետ։ Մենք գործնականում այս որոշմամբ հավաքների ազատության հետ կապված բոլոր սահմանափակումները հանում ենք բացառությամբ հակահամաճարակային կանոնների պահպանման։ Այսինքն Հայաստանի Հանրապետությունում կարող են տեղի ունենալ ցույցեր, երթեր, հանրահավաքներ պայմանով, որ մասնակիցները կլինեն դիմակով պարտադիր և 1.5 մետր սոցիալական հեռավորությունը պահպանելով։
Սա կարծում եմ կարևոր արձանագրում է եւ դա բխում է եւ համանախապակումն էլ է բխել հակահամաճարակային իրավիճակ համաճարակային իրավիճակից եւ համանախապակման դուրս բերում հանումն էլ է կապված դրա հետ։ Բայց ես էլի ուզում եմ ասեմ, եթե հանկարծ Աստված չանի, այս թուլացումների արդյունքում մենք նորից թվերի բարձացում ունենանք, մենք ստիպված կլինենք նորից մտցնել համանախապակումներ, այսինքն եկեք սա արձանագրենք։ Սինքը մենք, այսպես ասած, մենք ելնում ենք հակահամաճարակային իրավիճակի վերլուծությունից։ Հիմա անկում ա գնում եւ այդ անկման պայմաններում հնարավոր է դարձել այս համանախապակումների թուլացումը կամ որոշ հատվածներում գործնականում վերացումը, բայց չնայած էլի եմ ասում, մենք ասում ենք վերջին անգամ ենք արտակարգ դրությունը երկարացնում այն պայմաններում, եթե այս միտումը շարունակվի եւ մենք ենթադրենք հուլիսի առաջին տասնօրյակի իրավիճակ չունենանք, եթե Աստված չանի հանկարծ նորից այդ իրավիճակ ունենանք, չի բացառվում, որ մենք ստիպված կլինենք նորից արտակարգ դրություն մտցնել, չնայած մենք հիմա օրենսդրական կարգավորումներով փորձում ենք արտակարգ իրավիճակների ռեժիմով մի շարք հարցեր կարգավորելի դարձնել, կարգավորվող դարձնել, որպեսզի արտակարգ դրությունը միշտ եւ բոլոր պայմաններում չէ, որ մեզ անհրաժեշտ լինի։